X բանկը գործընկերներից մեկի հաշիվներից գումար էր բռնագանձել։ Գործընկերը բնականաբար հարցում էր կատարել բանկ, պարզաբանումներ պահանջելով, թե այդ ուր են կորել իր գումարները։ Եւ այդպես էլ պատասխան չստանալով, զայրացած, գրառում էր կատարել Instagram-ում, ինչը կարծես թե բանկի հեղինակությանն էր կպել եւ բանկը վիրավորվել էր այդ գրառումից եւ դատի էր տվել մեր գործընկերոջը եւ պահանջել 6 միլիոն դրամի չափով բարոյական վնասի հատուցում։ Իբր իր բարի համբավը ոտնահարվել էր այդ գրառմամբ։ Գործընկերը դիմել էր մեզ, որպեսզի մենք պաշտպանեինք իր շահերը քաղաքացիական դատարանում։ Արդյունքում բանկը չկարողացավ հաղթել այդ դատը, պարտվեց, քանի որ չկարողացավ ապացուցել ոչ այդ գումարի չափը, ոչ էլ այն, որ ինքը իբր բարի համբավ ուներ։ Հիշեք, ոչ ոք օրենքից բարձր չէ, նույնիսկ բանկերը։ Մի վախեցեք ազատ արտահայտել ձեր կարծիքը։ LBS-ը ձեզ կպաշտպանի օրենքի ուժով եւ իհարկե սեփական փորձով։